we try to make a large involvement in all partner countries, universities, because again, for impact and for sharing the maximum sharing of the information, we try to involve as much as possible and concerned and relevant people within our project objective. Obviously, the people who are working in career center, project manager from quality department, of course, the European project manager. So these people will be actively contributing to the project implementation and sharing the ideas. And later stage, we will also involve the student, and students will be recruited for this one-year program, which will be organized in apprenticeship mode. So this will be done in second half of our project. From Chirac State University, we also have, you see, the relevant person who are dealing within the university with the subject and activities which are linked to our project and its activities. From Union of Bank, here is kind of particular because we are, and of course we ask to all partners to make an official nomination letter, which will be available in our project website, and we will each time update eventually if there are some changes. The Union of Bank will involve at least three big banks in Armenia. Probably we will also add in Ecom Bank also. So which means that these four banks will will help us to organize, to better develop our model, apprenticeship-based higher education model, but later stage they will receive the student for apprenticeship-based teaching and learning. And we will also involve the insurance companies, at least one big insurance companies from Armenia and Moldova. And I would especially thank our project official, Stefan Winans, for his very kind guidance, because it wasn't easy to, to see how to compel legally and an effective manner to involve the insurance companies. So we find out some good solutions, because again, the involvement of companies are crucial for work-based learning, obviously. From ministry, we have three nominated persons who will support the development. So impact and sustainability. First, the institutional level. We believe that this apprenticeship model is a good tool to create strong links with enterprises, companies, and later stage. Within this, we will increase the competencies and ability of graduates. At the national level, we are planning to establish this apprenticeship as schemes in terms of, if you like, a policy and legal framework. On the regional level, we will create kind of synergies and experience sharing with our partners from Moldova, and of course from the European level. Each time these kind of projects are also good to, first, this will help us to be inspired by the European experiences to, let's say, update our higher education system component in line with the European development, but also this will bring to other, hopefully, projects and cooperation initiatives. In terms of impact, we are really hopefully that we will, by the adoption of the concept strategy for, or concept paper policy for work-based learning, we believe that we will, in state level, create an impact in terms of legal framework, which will allow the universities and companies come together and to make work-based learning. Having said that, we have to be very careful regarding the incentives from the country level incentives. I mean, financial incentives to be demanded to the countries,
probably in the first stage, we have to be very modest in terms of our request to the ministries of finance to create financial incentives for companies, because you all know this context, which is difficult. But the most important is, again, to introduce this model and to ensure the minimum requirement in terms of structure, in terms of policy and legal requirements, as well as model for higher education institution. And this model will include not only the papers and principles, but also practical tools for implementation of apprenticeship-based teaching and learning. Some words about, we already are in contact with another project which is dealing with work-based learning in Armenia and Russia. And a meeting is foreseen with 2 projects in the beginning of April, probably. We are trying to get a good time. So we will try to, we will make kind of synergy to help each other and share the experiences, which is obviously our ultimate goal, to make a larger impact as much as possible. So just to also, I would like to probably make sharing you project website, just to show you, if I can find it. Yeah. And we are starting to update our project website with this is our project website, and I invite all participants to have a look. This is the beginning, and we will have more and more, information. Put it, work packages, work plan. For example, here you have all details, work packages, work plan. So about work-based learning, we put it some documentations which are at the European level, basic documentation, for example, European Commission work-based learning in Europe. Unfortunately, most of the literature and things are, the analysis are in the level of vocational education training, but again, this will give a lot of, for the event, we have made our kickoff meeting. Here you will see all presentation or kickoff meeting. So please don't hesitate to visit our project website regularly. We will also we are present also in social media, and we will try. And of course, we updated our project website in Erasmus platform, result platform. So thank you very much, and I will be happy to respond to your questions. Thank you very much, Araik, for the presentation. As usual, it's a very ambitious project. So you are tackling the national legislation, the policy on implementation of the new model of work-based learning on the level of higher education. And I assume that another project is parallelly going, Flex work-based learning. Of course, we appreciate so much if you will be together just to gather all the potential and understanding how the model could be implemented and be very vivid and alive and actually sustain. Thank you, and congratulations with the website. It looks very modern and with a logo. Thank you. And next project, the last project for today, it will be SafeMed project, and Anna Razaryan will present the objectives of the project. Simulation in undergraduate medical education for improvement of safety and quality of patient care. It will go under the coordination of Tbilisi Medical Academy. So please, Anna. My greetings to all partners, to all participants. But the presentation will be made by Aram Hayrapetyan. Now he's connected, I think, because he was waiting for, and I have already mentioned in my email, dear Lana, that it will be presented by Aram.
Okay, I'm so sorry. Can we turn to Adam our... is now among the panelists, so he can screen his, he can share his screen. Adam? Adam, please unmute yourself. Sorry, and good afternoon, everyone. This interface is much familiar for me of the Zoom. The previous one was a little bit weird for me. So I will speak a little bit about SafeMed project. I'm not sure, can I share the screen or? Yes, you can. Okay. Is it visible now, dear colleagues? We can see it, but could you please speak a little bit louder because your voice is not as loud and clear. I will try to speak a little bit louder. So, SafeMed Plus is about the development and introduction of curricula, competency-based medical curricula, in order to improve the safety and quality of patient care in Armenia. And in Armenia, Georgia, and Ukraine, with help of our European partners. So it's really very important project for Armenia, at least. I'm sure for our partners also, because medical education, it's about practice, it's about the gaining of competencies, skills, and taking into account the situation with patients, the legislative problems with dealing with patients, the interaction between students and patients. Yes, simulation plays a really good role in medical education, and especially when we are trying to, we are looking forward for the international application of programs. So this project, SafeMed Plus, is really what we need for now. So a little bit about geography of the project. So as you can see, 9 universities from 6 different countries are involved in a project. As it was mentioned, the Medical Academy of Tbilisi is the grant holder, and mostly thanks to their efforts, now we have this this project. We have also universities from Spain, Italy, Ukraine, Lithuania, and of course Armenia. And most part of our partners, they already have a huge experience, especially the European part. They have huge experience of competency-based medical education curricula, experience with assessment of competencies and skills of medical students, such as OSCE, mini-techs, and this cooperation with these universities will be really helpful for us, for our Armenian medical universities. So, which are the main aims and objectives of the project? As I mentioned, the main goal of the project is to improve the quality of medical education. And this can't be done without improvement of clinical and practical part of the studying process. So that's why the main goals of the project are the curricular reforms in order to develop competency-based medical education, development or improvement of the simulation centers, because most part of universities, they already have some equipment, they already have some laboratories, skill development laboratories, simulation centers, but with help of this project, will improve the situation, will improve the simulation centers, and of course implementation of simulation in general in the medical education. I mean, mannequin-based simulation and human-based simulation, such as the standardized patient simulation, hybrid simulation, so on and so forth. So the measurable objectives of the project are
development of clinical skills, assessment methodology. I spoke already about OSCE. It is very important to try to develop and to implement this exam methodology. It will assure us that we have recognizable achievements and we have recognizable qualifications in European areas and worldwide also. The increase the awareness about the competency-based medical education, preparing platform for clinical skills laboratory regional network. So creation of a network is also another objective, another measurable objective of this project. The cooperation between different universities, cooperation between different simulation centers of the universities. The main outcomes of the project. The main outcomes of the project are the, first of all, of course, elaboration and sharing of modern competency-based medical education standardized curriculum. That's what I was speaking about. The standardized curriculum, which will be recognizable everywhere. And if the students are graduating the professional educational programs, which have these kind of curricula within their structure, so the qualifications, even after this graduation, can be recognizable in more countries. At the end, as an outcome, we should have some, at least small group of, trial group of students in order to give us a feedback of the project. They should pass through all the curricula, newly developed curricula. They should give us a feedback, and based on which the improvement and quality assurance of the project will be possible also. Validation and recognition of revised courses, if it is possible, if it will be possible, the recognition of the courses, newly developed courses, because in some cases, it not will be a separate clinical line of the education process, but it will be involve some skills and competencies within different courses. So that's why in this case it will be the recognition of all professional educational program, and along with it also the newly developed module as well. The training of staff is also another outcome of the project. The trained staff which can act as a clinical skill or patient safety professionals in future. They will be involved in the competency-based medical education in future, and this will be the great achievement of the project also. As I mentioned, the establishment of regional network. Which is a very important outcome of the project, because only through the cooperation we can be up to date of the processes going on this sphere, because you know that each year a new mannequins, a new methodologies, studying methodologies, educational methodologies, new treatment are developed, are produced, and it's really very important to be up to date from this point of view. So this regional network platform will play a big role in for this. Extend the implemented concept to other higher education institutions upon request, of course. Yes. So we will develop the toolkit. We will develop a syllabus. We'll develop the checklist. We'll develop the list of skills and competencies, which will be free to use by other universities if we'll get such a request. Of course, we'll do our best to share our knowledge, experience gained during this project also. So whole project very logically is split into 5 work packages. And these work packages will facilitate the process of management of whole project. So the work packages are the preparation, first of all, of course. The preparation is for is the process of preparation for the creation of competency-based medical education standardized curriculum.
The second work package is development, so is the direct development of this curriculum, development of different checklists, development of questionnaires, and implementation of them. The third work package is a quality plan, because during whole project, during these 3 years, the quality assurance working team will work within the project and we'll try to assess the quality of the project. Every year, at the end of each year, we have to write a report. So besides internal quality assurance, the project will have also the external quality assurance system. It will have a quality audition from external experts. Work package 4 is the dissemination and exploitation. So it's about spreading the word about the project, the work package 4. And work package 5 is the management of project. Yes, it includes and financial management and logical management within the project. So each work package has its, of course, has its leading organization. So every organization, every institution is responsible for this or that work package or implementation of any of work packages. And in front of the work packages, you can see the timetable, the implementation period, which is accepted by all the universities, all the consortium members. So in the next 2 slides, I want to show the Armenian universities, Armenian partner universities of this project. It's the Yerevan State Medical University, of course, and of course, Yerevan Haydutsak University. These universities are involved in this project. You can see here the key staff members, Anna Gazarian, Ani Rapian, Aram Hayrabetsan from Yerevan State Medical University, Yanina Marinosian, Narine Martirosyan, and Eva Torosian are from Yerevan Haydutsak University, but these are only the key staff members, because the accountant, for example, accountants will be involved in the project. Indirectly, the students will be involved in the project because, as I mentioned, the trial group will pass through all syllabus and will give feedback and will participate. And this way, they will participate in the quality assurance of the project. And as you can see, highlighted by red color here on these slides, different staff members of the project are involved in separate working groups and committees, which are created within the project. So we split it, both the staff into 3 main groups and committees. This is the steering committee, curriculum development committee, and quality assurance working team. And each committee, each working team will have its own working plan, its own timetables and responsibilities and reporting plan. This again will facilitate the management of the process. About the impact, of course, participants from partner countries will produce revised syllabi with international accredited learning outcomes. And I'm always mentioning this because this is the most important outcome, most important impact of this project. The accredited outcomes which are acceptable for everyone, for each institution. Improvement of curricula, modernization of educational processes in higher education institutions, because in order to implement, introduce the new curricula, we have to make some renovations in all higher education institution, in all processes of higher educational institution. We have to change the whole professional educational program of the university, to shift the subjects. So it's also will be the impact of the project. So new courses, new application of new courses within the university. This is another impact of the project, of course. Internalization of the process. Continuous cooperation between hospitals, clinics, and medical practitioners to regional level, because it will be impossible to develop new curricula, practical skill development curricula without participation of clinics, without participation of medical staff, clinical staff.
And of course, the trainers who will be involved in the process in future, who will be the professionals of patient safety and the clinical skill development processes. And here are some factors which will assure the sustainability of the project. It's first of all, of course, the development of national benchmarks for clinical skills and medical education. It's the new standard on clinical skills accepted by other medical schools and authorities. Is the retrained trainers in clinical skills, which I spoke about. Stringent regional cooperation between Georgia, Armenia, and Ukraine. These are the main beneficiary universities of the project. And creation of community of practitioners in clinical skills in beneficiary countries, in the Georgia, Armenia, and Ukraine mostly. So project already started, dear colleagues. We had already the kickoff meeting, very informative kickoff meeting, because during this kickoff meeting we got familiar with these systems which are acting nowadays in the partner universities. We got familiar with the simulating centers, with the mechanisms, processes, procedures which are already introduced in partner universities, and this helped us a lot to understand the direction on which we will move in future, and it was really very good beginning of the project. After that, a couple days ago, this curriculum development team also had a meeting already, and representatives of all the partner universities met to each other to discuss the key concepts, key problems to prepare for the curriculum development. Tomorrow will be the quality assurance working team meeting, when we will develop the checklist, the questionnaires, we'll understand we'll develop also the quality assurance plan of the project. And after a couple of days, the steering committee will conclude the first work package, preparation work package. Thank you for your attention. Here I have also the contacts of our partners from Georgia, the contact person from Medical Academy of Tbilisi. I hope she will not be mind of sharing her contacts, because they are a grant holder organization. And thank you. If there are any questions, I will be happy to answer them. Thank you very much, Aram, for the presentation. Unfortunately, the voice was not very clear, and for interpretation was some difficulties to make interpretation, and for us as well. Probably need to, first of all, to have a very good computer with all the facilities. Okay, another important project, and you will have much to do. And within this project, it's a newcomer of Haibusak and Armenian now. It calls Armenian Open University. So congratulations with that, and hope both projects will achieve work-based learning for job, and SafeMed will achieve good results. You just start your activities, and we are expecting that. So now the time for questions. If we have questions to the previous presentations, and just the presentation just we listen to, please raise your hands. There is a question or remarks or comments more from the coordinator of SafeMed Plus project. She is now among the panelists, so she can also turn on her video. Okay. Thank you very much. Hello, greetings from Georgia. I would like just to thank Aram for the presentation, and I would like just to say that there's no question, just comment. So we are very happy that we have Armenian universities, 2 universities inside our project.
we are proud, we are very happy that our neighbors, closest neighbors, geographical neighbors now became the best partners among the consortium. So I'm very happy that Mrs. Lana Karlova allowed us to be presented today on this kickoff meeting. We wish good luck to all Armenian projects, obviously, and I was very proud when I was listening to Mrs. Lana's presentation that you have so many Georgian partners. So I think it's a very good sign, and this can be the key to the success of all our projects. Thank you again over again. Thank you, and I wish you good luck. Thank you. Thank you. Good luck to you. Another question or a comment, please? Actually, after this session of questions and answers, it will be questions to Belen and Project Officer Stefan Vignan, Carlo and Mauricio, but I think that he's not within the attendees. Please, there's a very good opportunity to raise your questions. Lana, can I just add, you can also ask your questions in Armenian. We have interpretation, which is from English to Armenian and from Armenian to English. So please feel free to ask questions in Armenian. Language should not be a barrier, and we've made our efforts to make it as smooth as possible. Thank you very much, Edith, for this notification. And as soon as we see that many new names for us, and probably it will be rather difficult to raise questions in English. So please go ahead in Armenian. This is for you, this possibility for interpretation. So much information we can understand, so. It seems that no questions so far, or people are shy. Okay. Then, I don't know, probably Belen has questions or Stefan has questions to our Armenian audience. No, I believe everything was very clear. I just want to add something about the presentation of this morning about the impact. We just want to advise you, of course, it was very clear. The presentation of Belen was very clear, as usual. But I want you just to draw your attention on the fact that it's important to be factual also in the report, because very often we have like a lot of statement, but we have not very clear information, factual, I mean factual explanation. And it's very important for us to understand exactly, of course, she explained that very well, but I just want to insist on this aspect, because very often we have a lot of very well with narrative report, but at the end, in terms of really relevant information, is not always the case. And sometimes we have the feeling that the coordinator wants to a little bit overestimate the result. And of course, we understand that for the coordinator, it's each time the most beautiful project. And of course, they reach the objective. But it's important to be really factual, because otherwise it could be counterproductive, because we can say, okay, at the end, what there is behind that. So it's just something that I believe that it's very important for us, and that's just what I wanted to add. Thank you, Stefan, for the very important contribution, important messages. Actually, during the monitoring, we also really want to see some tangible results. So tomorrow it will be the presentation on what we expect during the monitoring, and hopefully it will be some questions on behalf of participants of the projects. So we will see.
we all are really want our working teams to be very clear and very goal-oriented and result-oriented. So that many of our projects, they have some, establishing the platform or the, creating a new legislation or updating national policy. But then how it will be implemented, the national policy or the platform, who will maintain that? No? So it all is very important. So thank you. Well, and next session, very important session. My colleagues Edith and Annie will talk about operational and financial management. And it is very important to all the teams, participants, not only the leaders, not only coordinators, just to follow all very important messages and information which the presentation contain. Please, Edith and Annie. Thank you very much, Lana. I would like to inform our participants that our presentation is going to be in Armenian because it is very much targeted at our newly selected project teams to support them. But our international partners can choose the interpretation from Armenian to English and allow our dear interpreter Gurgen to speak English as well, not only Armenian. I'll share my screen now and I'll start with the operational management and then Annie will follow with financial management. Do you see my screen? Okay, perfect. Why we decided to talk about operational Ինչու որոշեցինք գործառնական կառավարման մասին խոսել, որովհետև փորձելու ենք այս սլայդ-շոուի միջոցով ցույց տալ, թե ինչ ակնկալիքներ ունի գրանտատուն եւ շահեկիցները ծրագրի իրականացման ընթացքի եւ արդյունքների վերաբերյալ։ Այսինքն փորձել ենք շեշտադրումներ անել, թե ինչն է ամենակարևորը պրոյեկտների կառավարման ընթացքում մեկնարկից մինչեւ ավարտը եւ անդին։ Առաջինը ուզում ենք նշել անպայման, որ յուրաքանչյուր թիմ ունի իր նախագիծը, իր ծրագիրը, սակայն ծրագրի առաջարկը, այն փաթեթը, որ ներկայացրել եք եւ հաղթել եք այդ մրցույթում, ընդհանրապես ձեր աշխատանքի 10%-ն է, այսբերգի տեսանելի հատվածն է կազմում։ Իսկ մնացած հսկայական ծավալի աշխատանքը, որը մոտ 90% աշխատանքն է, դա լինելու է ձեր ծրագրային միջավայրի ապահովումը։ Եվ դա այնքան տեսանելի չի, բայց փորձառու մասնակիցները կվկայեն, կհաստատեն, որ իրոք ծրագրի միջավայրի ստեղծումը բավականին ժամանակատար աշխատանք է, որը հնարավորինս շուտ պետք է մեկնարկել։ Մենք բոլորս ենք գործընկերներ այս կարողությունների զարգացման ծրագրերում, որովհետև ձեր ծրագիրն է, սակայն այն միայն ծրագրային թիմերի համար չէ, այն շատ լայն շահառուների շրջանակի համար է։ Ովքեր են այդ շահառուները, մի քանի օրինակներ բերենք, մեկը իհարկե Եվրոպական հանձնաժողովն է, որը զբաղվում է քաղաքականության մշակմամբ, պրիորիտետների ձևավորմամբ, բյուջեի տրամադրմամբ եւ ազդեցիկության գնահատմամբ։ Այնուհետև դա գործադիր գործակալություն է, որը հենց առաջարկների ընդունման մրցույթի կառավարումն է իրականացնում եւ աջակցում է ծրագրերին մոնիթորինգի եւ ծրագրերի իրականացման ընթացքում, իսկ ազգային մակարդակներում այս ծրագրերին աջակցում են ծրագրային երկրներում, եվրոպական երկրներում գործադիր գործակալությունները, ազգային գործակալությունները եւ գործընկեր երկրներում 27-ն են դրանք, որոնցից մեկն էլ Հայաստանն է, Erasmus+, ազգային գրասենյակներն են եւ ԵՄ պատվիրակությունները։ Եվ ընդհանուր ավելի լայն շահառուներն են իհարկե ազգային իշխանությունները, բուհերը եւ բուհերի բոլոր մակարդակները նույնպես հանդիսանում են ձեր ծրագրերի շահառուները եւ իհարկե այլ բուհերը եւ այլ ծրագրերը, որոնց հետ կարող եք հաղորդակցվել եւ փորձի փոխանակում անել ինչպես տեղական, այնպես էլ տարածաշրջանային մակարդակում, եթե թեմաները, թեմատիկ ուղղվածությունները ձեր համընկնում են։ Խորհուրդը, որ մեզ
մենք ենք ձեզ ուզում տալ, դա չսկսել ծրագրի կիրառումը, ծրագիրը չմեկնարկել, եթե դեռևս չեք ուսումնասիրել այն գնահատման փաթեթը, որը ձեզ տրամադրվել է գործադիր գործակալության կողմից ընտրության արդյունքում։ Այդ փաթեթի մեջ եղել է իհարկե ձեր գնահատականը, ձեր ծրագրի գնահատականը եւ որոշակի խորհուրդներ կամ որոշակի առաջարկներ, թե ինչպես ավելի լավացնել ծրագիրը, որպեսզի հետագայում միանշանակ խնդիրներ չառաջանան կամ դրանք հնարավորինս քիչ լինեն։ Ուստի անպայման սկսեք մեկնարկեք ուսումնասիրելով գործադիր գործակալության առաջարկները եւ փորձեք դրանք հաշվի առնել հետագա պլանավորման ընթացքում։ Հիմնարար փաստաթուղթը, որ բոլոր պրոյեկտները պետք է ունենան եւ բոլոր գործընկերները կոնսորցիումի ներսում պետք է ունենան եւ դա լինելու է այսպես ասած ձեր ծրագրային հիմնարար բայբլը, այսպես ասած, դա իհարկե ձեր գործընկերային պայմանագիրն է կամ համաձայնագիրը։ Եվ այս համաձայնագրի բովանդակությունը ամբողջությամբ դա բարձրագույն կրթությունում կարողությունների զարգացման գործողության կանոնների իմացությունն է, այսինքն պետք է բոլոր գործընկերները բարձ հասկանան, թե այս գործողությունները ինչ կարգեր եւ կանոններ ունեն, որոնք բազմաթիվ են եւ շատ, եւ որպեսզի շփոթմունքներ եւ հնարավորինս քիչ տարընթերցումներ լինեն, անհրաժեշտ է որպեսզի այս փաստաթղթերի հիմնական փաստաթղթերի շրջանառությունը եւ քննարկումները ակտիվ լինեն բոլոր գործընկերների կողմից։ Եվ իհարկե ադմինիստրատիվ եղանակները, թե ինչպես եք պատրաստվում կառավարել ձեր նախագիծը, ձեր ծրագիրը ավելի կենտրոնացված կամ ապակենտրոնացված տարբերակով, նույնպես կարևոր է ներառել այս գործընկերային պայմանագրով եւ համաձայնության գալ այդ հարցերի շուրջ։ 3-1-ի սկզբունքն է այստեղ առաջարկվում, 1 կոնսորցիում, 1 պատասխանատվություն եւ 1 հաշտետվողականություն, որովհետեւ ծրագրի համար միայն համակարգող հաստատությունը եւ ծրագրի համակարգողը պատասխանատու չեն։ Շատ կարևոր է ծրագրի մեկնարկին իսկ արդեն պարզ պատկերացում կազմել դերերի եւ պարտավորությունների եւ կանոնների վերաբերյալ։ Ինչ կարող ենք ակնկալել։ Մենք որպես գրասենյակ սովորաբար համակարգողից ակնկալում ենք, որ նա պետք է վերահսկի իրականացումը գործողությունների, ծրագրով նախատեսված գործողությունների իրականացումը, կարողանա կառավարել ֆինանսները, գրանտը, որը ստացել են մրցույթի արդյունքում։ Համակարգողը հաղորդակցության կենտրոնական մասն է կազմում, այսինքն կորիզն է հաղորդակցության։ Նա եւ կապ է պահպանում պարտնյոր համալսարանների հետ եւ մշտապես կապի մեջ է գործադիր գործակալության հետ։ Եվ բնականաբար համակարգողի պատասխանատվությունն է դա փաստաթղթավորումը բոլոր զեկույցների, միջանկյալ ավարտական զեկույցների եւ վճարման հայցերի հաստատումը եւ տրամադրումը գործադիր գործակալությանը համապատասխան ժամկետներում։ Իսկ արդեն գործընկերների հիմնական պարտականությունների շրջանակը հետևյալն է, որ այն գործողությունները, որոնք որ նախագծով կամ ծրագրով նախատեսված են, պետք է իրականացվեն յուրաքանչյուր գործընկեր հաստատությունում, լինեն դրանք բուհեր, թե այլ կառույցներ, որոնք մասնակից են կոնսորցիումին որպես ամբողջական անդամներ։ Բանակին տրամադրել բոլոր վրիպակներ եւ հետաձգումներ։ Ամբողջական թափանցիկությունը այս ծրագրերի կառավարման հաջողության մեխն են հանդիսանում, որովհետև եթե չկա թափանցիկություն, ապա սխալների եւ անհաջող արդյունքների հավանականությունը շատ ավելի մեծ է դառնում։ Եվ իհարկե գործընկերներից է ակնկալվում հնարավորինս լայնորեն տարածել ծրագրի արդյունքների եւ ծրագրի ընթացքի ձեռքբերումների վերաբերյալ ինֆորմացիան թե իրենց բուհերում եւ թե համայնքում կամ ավելի ակադեմիական համայնքում, ավելի լայն շրջանակներում, մեր երկրներում, ինչպես որ Հայաստանն է փոքր երկրում, դա պետք է որ շատ ավելի հեշտ լինի անել, քան ավելի մեծ երկրներում, այնպես որ ակնկալիքները հայ գործընկերներից նույնպես ավելի բարձր են այս տեսանկյունից, որ ավելի ակտիվ պետք է ներգրավված լինեն դիսեմինացիայի մեջ։ Գործընկեր երկրների հանդեպ կան մի շարք հստակ պարտավորություններ ունեն նրանք, որոնք որ տարբերվում են, օրինակ ծրագրային երկրների գործընկերներից, դա իհարկե գործընկեր երկրի բուհերը պետք է ամեն ինչ անեն, որպեսզի
բարձրացնեն եւ ավելի տեսանելի դարձնեն արդիականությունը ծրագրի արդյունքների եւ ավելացված արժեքը կամ հավելյալ արժեքը այդ արդյունքների։ Իրազեկման բարձրացումը եւ արդյունքների տարածումը արդեն ինքնին հասկանալի է, խոսեցի նախորդ սլայդում դրա մասին։ Տարբեր թիրախային խմբերի ներգրավումը նույնպես շատ կարևոր է, որ այս արդյունքները կարողանան իրականացվել, որովհետև միայն ծրագրային թիմերով սահմանափակվելը մեզ նման տեսակ լայն աուդիտորիային հասանելի դարձնելու հնարավորությունները կքչացնի։ Բելեն Էնսիսոն սկզբից խոսեց իմպակտի ազդեցիկության եւ կայունության մասին եւ ասաց, որ պետք է պրոյեկտը սկսվի դրանից եւ վերջանա դրանով։ Ես էլ ուզում եմ հավելել, որ ընթացքում էլ անպայման պետք է ուշադրություն դարձնել կայունությանը եւ դրա իրականացմանը։ Եվ դրա համար ձեր ծրագիրը ունի բոլոր գործիքակազմերը եւ պլանները, որոնք որ դուք կմշակեք ընթացքում։ Եվ իհարկե պետք է պահպանել ազգային օրենսդրության պահանջները կամ հետևել սահմանափակումներին, ինչպես օրինակ դա գնումների մասին օրենքներ կամ այլ սահմանափակումներ, որոնք քննարկեք միանշանակ ձեր կոնսորցիումով։ Շատ կարևոր է, որպեսզի դուք հասկանաք visual identity, հա, ինքնության պահանջները, վիզուալ ինքնության պահանջները, որտեղ Եվրահանձնաժողովը պահանջում է, որ բոլոր գործընկերները պարտադիր իրենց արդյունքների, իրենց ձևավորած պրոդուկտների վրա, լինեն դրանք ֆիզիկական պրոդուկտներ, ինչպես օրինակ տեխնիկայի ձեռքբերումներ, թե լինեն մտավոր պրոդուկտներ, ինչպես օրինակ փաստաթղթեր կամ տպագրության համար ստեղծված նյութեր, ձեռնարկներ, դրանք պետք է կրեն այս լոգոն, Եվրամիության կողմից համաֆինանսավորման մասին վկայող լոգոն եւ Եվրոպական հանձնաժողովի կողմից պարտավորություն չկրելու մասին վկայող հայտարարությունը, disclaimer-ը։ Սկսած կայքից եւ ավարտած յուրաքանչյուր բուկլետի տպագրությամբ լոգոյի արկայությունը պարտայտում, այդտեղ շատ կարեւոր է նամքի հետ։ Վեբկայքի մասին մի քանի խոսք, մենք այսօր ունեցանք լավ օրինակ, թե ինչպես պարոն Ավենը ներկայացրեց Work-based learning for job ծրագրի վեբկայքը, որը արդեն ստեղծվել է եւ առաջին անհրաժեշտ կարևոր պարտավորություններից ծրագրում դա հենց ծրագրային վեբկայքի ստեղծումն է եւ դա դրամաշնորհային ձեր պայմանագրի 1.15 եւ 1.16 հոդվածներով պարտավորեցնում է ձեզ։ Դուք ստորագրում եք այդ պայմանագիրը, partnership agreement, grant agreement եւ պարտավորվում եք, որ պետք է անպայման տեսանելի դարձնեք on-line հարթակում նաեւ ձեր բոլոր ձեռքբերումներն ու ընթացքը պրոյեկտի։ Հնարավորինս շուտ ստեղծեք վեբկայքը, որովհետեւ մեկնարկից 2-3 ամսից հետո դուք արդեն ակտիվ գործողություններ եք իրականացնելու, հանդիպումներ, տեղեկատվական միջոցառումներ, որոնց մասին պետք է իրազեկել, որոնք պետք է բաց եւ թափանցիկ ձևով ներկայացված լինեն լայն հանրությանը։ Մենք միշտ ակնկալում ենք, որ վեբկայքը պետք է լինի գրավիչ, այսինքն ինտերֆեյսը պետք է հասանելի եւ հաճելի լինի, դինամիկ, արագ թարմացվի ինֆորմացիան, որպեսզի ժամանակին մարդ կարողանա մտնել եւ գտնել, իհարկե հագեցված լինի մանրամասն տեղեկատվությամբ եւ ի հավելում դրա user friendly, այսինքն օգտատերի կողմից հեշտ կառավարվի եւ ինֆորմացիան հասանելի լինի։ Ներողություն։ Պետք է նաև իր մեջ ներառի արդյունքները, ձեռքբերումները ձեր եւ պարտներների մասին ինֆորմացիան, հատկապես եթե կան հղումներ դեպի գործընկեր բուհերի կայքեր, այդ երկկողմանի հղումները պետք է լինեն։ Ինչպես նաև հղումներ դեպի ծրագրի սոցիալական մեդիայի ալիքները։ Դե բնականաբար նորություններ, միջոցառումների մասին տեղեկություններ, ձեր բոլոր պուբլիկացիաները պետք է այնտեղ լինեն։ Կարևոր եմ համարում նաև նշել, որ ձեր բուհական կայքերում պետք է անպայման փոքրիկ ինֆորմացիա լինի այս ծրագրերի մասին եւ պետք է նշված լինեն ձեր թիմերի դերերը։ Եվ հողում պետք է արվի դեպի համապատասխան վեբկայքը հիմնական։ Շատ կարևոր է նաև key performance indicators, հա, ցուցիչները կատարողականության, որոնք ըստ էության փաթեթի մեջ կան արդեն ձեր logical framework matrix-ի մեջ են ընդգրկված եւ կարող են
Եվ դուք կարող եք առաջնորդվել այդ ինդիկատորներով ձեր ծրագիրը ժամանակին իրականացնելու եւ արդյունքներին ժամանակին տեղ հասնելու համար։ Ինչու ենք մենք ուշադրություն դարձնում եւ ինչու է գործադիր գործակալությունը նույնպես ուշադրություն դարձնում ցուցիչներին, որովհետեւ նրանք քանակական են, նրանք արդյունահեն են եւ թույլ են տալիս, որպեսզի ավելի չափելի եւ տեսանելի լինեն ձեր արդյունքները եւ հետեւաբար ավելի մեծ վստահություն կարող են ներշնչել։ Ծրագրերի տեսակների մասին չեմ խոսի, պարզապես համառոտ կասեմ, թե ուսումնական պլանների ձևավորման ուղղված ծրագրերը եւ մյուս այլ տեսակի 3 տեսակի ծրագրերը ինչ արդյունքներ են ակնկալվում այդ ծրագրերի արդյունքում։ Եթե դուք պատրաստվում եք վերանայել եւ թարմացնել ձեր ընթացիկ ուսումնական պլանները, ապա անպայման ուշադրություն պետք է դարձնել պարտադիր առարկաներին առաջին հերթին, քանի որ դրանք են հանդիսանում թեմատիկ կարևորագույն կոմպոնենտները։ ECTS կրեդիտների մասին միշտ ենք խոսում, որ այս ծրագրերը առաջին հերթին դրանց արդյունքն ու արդյունավետությունը արտահայտվում է Բոլոնյան գործիքակազմի օգտագործման, ճիշտ օգտագործման ապացույցների մեջ եւ մենք խորհուրդ ենք տալի, որ բոլոր գործընկեր համալսարանները եւ այս դեպքում հատկապես մեր հայաստանյան համալսարանները հնարավորինս շատ եւ համապատասխան քանակությամբ ECTS կրեդիտներ կարողանան տրամադրել այդ թարմացված դասընթացներին եւ կրթական ծրագրերին։ Նույնը վերաբերում է նաև վերապատրաստում անցած աշխատակազմին, լինի վարչական թե ակադեմիական, եւ ուսանողների քանակին, ովքեր որ մասնակցելու են եւ ուսումնառելու են, սովորելու են այդ ուսումնական պլաներով։ Պետք է թվերը լինեն համապատասխան ակնկալիքներին եւ գումարին, որը տրամադրվելու է ձեզ այդ արդյունքներին հասնելու համար։ Եվ իհարկե, ինչ ուսումնական ծրագիր, եթե այն աշխատաշուկայի պահանջներին չի համապատասխանում, հետեւաբար ինդուստրիալ գործընկերների ներգրավումը այս ծրագրերին ի սկզբանե շատ արժևորվում եւ կարեւորվում է եւ պետք է դրան հատուկ ուշադրություն դարձնել։ Ուրեմն յուրաքանչյուր թարմացված ծրագրի առարկայի արդյունքում մենք ակնկալում ենք տեսնել իհարկե ուսումնառության վերջնարդյունքները, դասավանդման մեթոդաբանությունը, համապատասխան կրեդիտները, ինչպես նաև ձեռնարկները կամ դասագրքերը, որոնք որ պատրաստված են ուսանողների համար, սովորողների համար, եւ բնականաբար այս ինֆորմացիան պետք է բաց եւ հասանելի լինի, մեր դեպքում ցանկալի է նաեւ վեբ կայքերում տեղադրված լինի, որովհետեւ մենք մեր կրթական ծրագրերը այնքան էլ շատ չենք պարզ ձևով ներկայացնում էլեկտրոնային տիրույթում։ Նոր ուսումնական ծրագրերի ձևավորման համար շատ կարևոր է, որպեսզի այդ ծրագրերը լինեն դասավանդվեն բոլոր այն ուղերում, որոնք այն մշակում են, եւ նաեւ կարևոր է, որ դրանք լինեն հավատարմագրված։ Իհարկե հետևելով ազգային օրենսդրության շրջանակներին եւ իրավական դաշտի սահմաններում։ Բնականաբար այս ծրագրերը պետք է իրականացվեն բոլոր բուհերում, որոնք որ գործընկեր երկրների բուհերում, որոնք որ դիմել են ծրագրի գաղափարով, պետք է բավականաչափ դասախոսներ վերապատրաստվեն ծրագրի ընթացքում, որտեղ նոր է ծրագիրը եւ նրանցից շատերը գուցե եւ կարիք ունեն թարմացնել իրենց մասնագիտական գիտելիքն ու կարողություններն ու հմտությունները, եւ իհարկե արդեն ծրագրի ավարտական տարում, երրորդ տարում մեծ ակնկալիք կա, որ ուսանողների թիվն էլ պետք է համապատասխան լինի եւ այս ուղղությամբ պետք է հատուկ աշխատանք տանել։ Նույնպես ինդուստրիալ գործընկերների ներգրավումը եւ ծրագրերը, նոր կրթական ծրագրերը անպայման պետք է հասանելի եւ տեսանելի լինեն բուհերի վեբկայքերում։ Ինչ վերաբերում է բուհական կառավարման համակարգերի բարելավման ուղղված պրոյեկտներին, նախագծերին, ապա այստեղ մի քիչ ավելի արդյունքների տեսանելիությունը, քանակական տեսանելիությունը ավելի դժվար է հասնել, սակայն կարող ենք ասել, որ
կան միջոցներ, որոնք պետք է օգտագործվեն, որպեսզի հնարավորինս արդյունքները տեսանելի եւ հասկանալի լինեն այն անձանց համար կամ այն կառույցների համար, որոնք անելու են մշտադիտարկում եւ գնահատում ձեր նախագծի։ Դրանք են օրինակի համար ռազմավարությունների կամ բուհական քաղաքական հաստատղթերի, փաթեթների ստեղծումը, նոր ծառայությունների կամ նոր կենտրոնների բացումը եւ ֆինանսավորում ու համապատասխան աշխատակազմ պետք է հատկացվի բուհի կողմից հատուկ, որպեսզի այդ կենտրոնների գործունեությունը շարունակվի նաև ծրագրի ավարտից հետո եւ որպեսզի այս բոլոր խոստումները, որոնք որ ծրագրի առաջարկի մեջ ներկայացվել էին, միայն թղթի վրա չմնան եւ դառնան իրականություն այն անձանց համար, ուսանողների համար մասնարարպես, որոնք պետք է օգտվեն այդ ծառայություններից եւ միջոցներից։ Եվ վերջապես երրորդը դա կապ այստեղ շատ կարևոր է որպեսզի բուհերը ամրացնեն եւ շարունակաբար ուժեղացնեն իրենց կապերը աշխատաշուկայի եւ բիզնես գործընկերների հետ։ Մենք բազմիցս նշում ենք, որ ծրագրերում կան ընդգրկված ասոցիացված գործընկերներ, դրանք հիմնականում ՀԿ-ներն են, ինչ որ խորհրդատվական կառույցներ են, նաեւ գործատուներն են։ Եթե գործատուն ունի ասելիք եւ կարևոր ասելիք եւ նաեւ կօգնի նրա մասնակցությունը ծրագրին ավելի բարձրացնել ծրագրի արդյունքները, ապա հնարավոր է որպեսզի նա ասոցիացված գործընկերից վերածվի դեպի ամբողջական full partner, ամբողջական գործընկեր եւ օգնի ծրագրին հասնել իր լավագույն արդյունքներին։ Եվ իհարկե այս ծրագրերի մեջ ամենակարևորը պրակտիկայի առկայությունն է, որովհետեւ պրակտիկան ցույց է տալիս հենց այդ կապի վկայությունն է եւ ցուցանիշն է, որ այդ կապը կայացել է։ Բնական է, որ արդյունքում, նման ծրագրերի արդյունքում նաև ակնկալվում է, որ պետք է լինեն նոր պայմանագրեր բուհերի եւ գործատուների միջև։ Եվ այդ պայմանագրերի իրականացումը չպետք է սահմանափակվի միայն ծրագրի ժամկետներով, դրանից դուրս պետք է նույնպես շարունակական լինի։ Ամենակարևորը կառուցվածքային պրոյեկտների մասին, որոնք որ միտված են համակարգի բարելավմանը, պետք է նշել, որ նախարարության դերը այստեղ հենակետայինն է, քանի որ նախարարությունը պետք է ղեկավարի եւ ուղղորդի մյուս պարտներներին, գործընկերներին, բուհերին, անկախ նրանից թե քանի աշխատանքային փաթեթներում է ներգրաված եւ ինչ բռնվածք ունի, որովհետեւ այս ծրագրերը հենց համակարգի բարելավման ուղղված են, իսկ համակարգի կրթության համակարգի, բարձրագույն կրթության համակարգի համար պատասխանատուն նախարարությունն է, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը Հայաստանում։ Այս ծրագրերը պետք է կարողանան ցույց տալ համակարգի մակարդակում ազդեցությունը իրենց եւ անպայման դրանումն է տարբերությունը կառուցվածքային եւ համատեղ ծրագրերի։ Կառուցվածքային ծրագրերի ավարտին պետք է համակարգային փոփոխություններ լինեն, թեկուզ օրենսդրական դաշտում կամ կառուցվածքային առումով եւ դրանք պետք է իհարկե նպաստեն ավելի հասանելի դարձնեն բարձրագույն կրթությունը եւ բարձրացնեն նրա որակը։ Եվ վերջին խորհուրդը ռեկոմենդացիան դա իհարկե լավ արդյունքների, պրոյեկտի լավ ձեռքբերումների տարածումն է ազգային մակարդակում, որպեսզի լինեն հնարավորինս շատ տեսանելի լավագույն օրինակներ, best practice-ներ։ Խոսքիս ավարտին ուզում եմ ասել, որ նորարարությունը այս ծրագրերի կարևորագույն անկյունակարից մեկն է եւ նորարարություն ասելով մենք չենք պատրաստվում միայն տեխնիկական նորարարության մասին խոսել, յուրաքանչյուր նախագիծ, յուրաքանչյուր ծրագիր կարող է լինել նորարար իր ձեռքբերումներում, օրինակ նորարարությունը կարող է լինել դասավանդման մեթոդաբանության մեջ, նորարարությունը կարող է լինել ծառայությունների մատուցման մեջ, կարող է լինել համապատասխան նորարարական կենտրոնների ստեղծման տեսքով եւ այլն։ Միանշանակ խորհուրդ է տրվում դիտարկել նորարարական մոտեցումները, որովհետեւ դրանք նույնպես ծրագրի կայունության եւ ազդեցիկության բարձրացմանն են ուղղված եւ սրանք այն գործիքներն են, որոնք որ մենք խորհուրդ ենք տալիս ձեր ծրագրերը լավագույնս կառավարելու եւ ցանկալի արդյունքների հասնելու համար։ Շնորհակալություն, խոսքը փոխանցում եմ Անիին, ով կխոսի ֆինանսական կառավարումից։ Էդիթ կխնդրեմ անջատես screen sharing-ը, որպեսզի ես էլ կարողանամ միացնել։
Բարև ձեզ, դե ինչ հասանք մեր այսօրվա հանդիպման ոչ պակաս կարևոր հատվածին ծրագրերի ֆինանսական կառավարմանը։ Ինչպես ասում է հայտնի ֆինանսական գուրու Դեյվիդ Ռեյմզին, բյուջեն է թելադրում, թե ուր պետք է գնան ձեր փողերը, փոխարենը մտածելուն, թե ուր կամ ինչպես գնացին։ Պետք է լինել նախաձեռնողական եւ ճիշտ պլանավորել բյուջեն, ֆինանսների կառավարումը նման է լավ մշակված եւ իրականացված ռազմավարության, որն օգնում է հասնել ծրագրի ֆինանսական նպատակներին, իսկ ինչպես հասնել կարողությունների զարգացման ծրագրերի ֆինանսական նպատակներին, նախ եւ առաջ պետք է ծանոթ լինել ծրագրերը կանոնակարգող շրջանակին։ Erasmus+ կարողությունների զարգացման ծրագրերը պետք է հետևեն 3 տարբեր կանոնակարգերի եւ պահանջների։ Առաջին հերթին դա Erasmus+ ծրագրի կանոններն են, կարողությունների զարգացման գործողության կանոններն են եւ Եվրոպական հանձնաժողովի կանոններն են։ Երկրորդը դա այն երկրների կանոնակարգերն են, որտեղ պետք է ծրագրերն իրականացվեն, եւ երրորդը գործընկեր հաստատությունների պահանջներն են։ Էկրանին դուք տեսնում եք այն կարևորագույն փաստաթղթերը, որոնք սահմանում են կարողությունների զարգացման ծրագրերի իրականացման եւ կառավարման շրջանակը։ Առաջին հերթին դա Erasmus+ ծրագրի ուղեցույցն է, որը առաջարկների ներկայացման մրցույթի 2020 թվականի մրցույթի կարևորագույն մասն է կազմում, եւ այն բոլոր ծրագրերը, որոնք հաղթել են այս մրցույթի շրջանակներում, պետք է հետևեն այդ ուղեցույցում նշված մասնակցության եւ ֆինանսավորման պայմաններին։ Երկրորդ կարևորագույն փաստաթուղթը դա դրամաշնորհային համաձայնագիրն է, grant agreement-ը, որը պետք է կնքվի համակարգող համալսարանի եւ գործադիր գործակալության միջև եւ այն սահմանում է ծրագրի իրականացման հիմնական շրջանակները։ Իհարկե բոլոր շահառուները պետք է հետևեն ծրագրով համաձայնագրով սահմանված բոլոր գործողությունների իրականացմանը։ Հաջորդ կարևորագույն փաստաթուղթը դրամաշնորհի հայտը կամ ծրագրային առաջարկն է, project proposal-ը, որը ըստ էության համաձայնագրի մի մասն է կազմում եւ համագործակցության եւ ծրագրի զարգացման հիմքն է։ Հենց այդ առաջարկի շնորհիվ է, որ ձեր ծրագիրը կարողացել է հաղթահարել մրցակցությունը եւ ստացել է ֆինանսավորում եւ բազմաթիվ այլ ծրագրեր չեն կարողացել հաղթահարել մրցույթը։ Եվ վերջին իհարկե ոչ պակաս կարևոր փաստաթուղթը դա գործընկերության համաձայնագիրն է, partnership agreement-ը, որը իրավաբանորեն պարտավորեցնող փաստաթուղթ է եւ պետք է կնքվի համակարգող համալսարանի եւ յուրաքանչյուր գործընկեր հաստատության միջև, ուրեմն դրամաշնորհային համաձայնագրի ստորագրումից 6 ամսվա ընթացքում։ Այն սահմանում է իհարկե գործընկերների աշխատանքային գործառույթները, կանոններն ու պահանջները։ Ծրագրի գործընկերները միևնույն ժամանակ պետք է հետևեն իրենց ազգային սահմանափակումներին եւ կանոնակարգերին եւ պետք է տեղեկացնեն կոնսորցիումի անդամներին այդ սահմանափակումների մասին եւ իհարկե պետք է այդ սահմանափակումները հետագայում իրենց տեղը գտնեն գործընկերային համաձայնագրում։ Գործընկերային համաձայնագրի ձևաչափը հասանելի է գործադիր գործակալության կայքում, իհարկե այն կարող է եւ պետք է հարմարեցվի յուրաքանչյուր ծրագրի եւ գործընկեր հաստատության կարիքներին։ Կարողությունների զարգացման ծրագրերի ընդունելի ծախսերն են համարվում այն ծախսերը, որոնք կատարվել են շահառուների կողմից եւ համապատասխանում են հետեւյալ չափանիշներին։ Դրանք կատարվել են ծրագրի հաշվետվու ժամանակահատվածում, նախատեսված են հայտում եւ անհրաժեշտ են սահմանված գործողությունների իրականացման համար։ Դրանք ճանաչելի են եւ ստուգելի են եւ մասնավորապես գրանցված են շահառու հաստատությունների հաշվապահական հաշվառման հաշիվներում ըստ երկրի հաշվապահական ստանդարտների։ Դրանք համապատասխանում են գործող հարկային եւ ազգային օրենսդրական պահանջներին, ողջամիտ են եւ արդարացված։ Ոչ ընդունելի են համարվում հետեւյալ ծախսերը, սարքավորումների դեպքում կահույքի գնումը, ցանկացած տեսակի շարժիչային տրանսպորտային միջոցների ձեռքբերումը, հեռախոսների կամ ազդանշանային համակարգերի ձեռքբերումը, այն գործողությունները, որոնք չեն իրականանում ոչ գործընկեր հաստատության երկրում, այսինքն կոնսորցիումից դուրս երկրում են իրականացվում, բացառությամբ այն դեպքերի, երբ գործադիր գործակալությունը նախնական գրավոր թույլտվություն է տվել։ Ոչ ընդունելի են համարվում նաև տարածքների գնման, վարձակալության, ջեռուցման, տեխնիկական սպասարկման, վերանորոգման եւ այլ ծախսերը, տարադրամի փոխանակման կորուստները, բանկային գանձումները, նվիրատվությունները,
չափազանցված ծախսերը, ավելացված արժեքի հարկի վճարումը։ Սարքավորումների և ենթապայմանագրերի դեպքում, ենթապայմանագրերի, այսինքն subcontracting, դրամաշնորհը հաշվարկվում է փաստացի իրական փաստերի հիման վրա, actual cost-երի հիման վրա, իսկ աշխատավարձերի, ճամփորդական և կեցության ծախսերի դեպքում unit cost-երի հիման վրա։ Unit cost-երի դեպքում շահառուները պետք է ապացուցեն, որ գործողությունները իրականում և պատշաճ կերպով իրականացվել են և ձեռք են բերվել շոշափելի արդյունքներ, բայց ստիպված չեն լինի զեկուցել դրամական միջոցների օգտագործման մասին, հետևաբար ավելի ճկունություն կունենան տնօրինելու unit cost-երը, իսկ սարքավորումների և ենթապայմանագրերի դեպքում ուրեմն ծախսերը հիմնված են actual cost-երի վրա և պետք է համապատասխանաբար փաստաթղթավորվեն։ Կոնսորցիումի փոխհատուցման մեխանիզմները պետք է ընդունվեն բոլոր գործընկեր հաստատությունների կողմից և հստակ սահմանվեն գործընկերային պայմանագրում։ Ծրագրերը հաճախ ընտրում են ամենահեշտ տարբերակը և նախընտրում են օգտագործել unit cost-ով սահմանված առավելագույն գումարը, բայց Erasmus+ ծրագրի նպատակը դա չէ, այլ ապահովել ճկունություն և խնայողություններ կատարելու հնարավորություն, որոնք հետագայում կարող են օգտագործվել լրացուցիչ գործողությունները ֆինանսավորելու համար կամ լրացուցիչ շարժունակություններ կազմակերպելու համար։ Օրինակ, եթե ճանապարհորդության համար իրական ծախսերը unit cost-ից ցածր են, ապա արված խնայողությունները կարող եք երկու տարբերակով օգտագործել։ Առաջինը ֆինանսավորելու ճանապարհորդությունները հետագա, որոնք ավելին կլինեն, քան unit cost-ով է սահմանված, կամ պարզապես ծրագրերը նախընտրում են ամբողջական unit cost-ը փոխանցել ճանապարհորդողին։ Իհարկե, շատերը նախընտրում են այս տարբերակը, բայց կոնսորցիումի ուշադրության կենտրոնում պետք է լինի ծրագրի հաջողությունը, ոչ թե հավելյալ ուրեմն գումարի ձեռքբերումը։ Պետք է նաև հաշվի առնել, որ բյուջեի որոշ ուղղությունների համար, budget category-ների համար սահմանված են շեմեր, որոնք չի կարելի գերազանցել։ Աշխատավարձերի ծախսերը կարող են լինել իրավասու ընդունելի ծախսերի առավելագույնը 40%-ը, սարքավորումների դեպքում առավելագույնը 30%-ը, իսկ ենթապայմանագրերի subcontracting-ի դեպքում առավելագույնը 10%-ը, ճամփորդական և կեցության ծախսերի դեպքում որևէ շեմ սահմանված չկա։ Ծրագրի համակարգողը շահառուների հետ համաձայնությամբ կարող է փոփոխել բյուջեն, փոխանցումներ կատարելով budget heading-ների միջև այն պայմանով, որ ծախսերի փոփոխությունը չի ազդի գործողությունների իրականացման վրա, budget heading-ների գումարը չի ավելացվի 10%-ից ավել և բյուջեի ընդհանուր բյուջեն, համաձայնագրով սահմանված ընդհանուր բյուջեն չի գերազանցվի։ Հնարավոր է նաև ավելացնել բյուջեի ուղղությունների գումարը ավելի քան 10%-ով, միայն եթե կոնսորցիումը պատշաճ կերպով ուրեմն կարդարացնի այդ որոշումը և միայն գործադիր գործակալության նախնական գրավոր թույլտվությամբ է դա հնարավոր իրականացնել։ Այս փուլում COVID-19-ի պայմաններում բյուջեի լրամշակման անհրաժեշտություն չկա, փոխարենը դուք կարող եք օգտագործել budget heading-ների միջև գումարի մինչև 10% փոխանցման այդ ճկունությունից։ Եթե ճամփորդական և կեցության ծախսերի ավելցուկ ունեք և այլ budget heading-ների ներքո լրացուցիչ ծախսերի կարիք ունեք, ինչպիսիք են օրինակ աշխատավարձերը, սարքավորումները կամ ենթապայմանագրերը, ապա պատշաճ հիմնավորման դեպքում և միայն գործադիր գործակալության նախնական գրավոր թույլտվությամբ կարող եք կատարել բյուջեի փոփոխություն։ Իհարկե, ամեն ինչ ծախսելու անհրաժեշտություն չկա, եթե դա որևէ կերպ չի նպաստելու ծրագրի նպատակներին, արված խնայողությունները իհարկե պետք է փոխհատուցվեն գործակալությանը։ Եթե շարժունակությունը փոխարինվում է վիրտուալ որևէ գործողությամբ, ապա չի կարելի գանձել ծրագրից կեցության որևէ ծախսեր, քանի որ փաստացիորեն որևէ գործողություն, որևէ ճամփորդություն, որևէ երկիր կամ քաղաք տեղի չի ունեցել, փոխարենը կարող եք հիմնավորել միայն վիրտուալ միջոցառումների կամ գործողությունների հետ կապված ծախսերը։ Սլայդի վերջում տեսնում եք հղում, որը
տանում է վերջերս կայացած grant holders meeting-ի կայքը, որտեղ հավաքվել են մեծ թվով ռեսուրսներ, տեսանյութեր եւ կոնկրետ այս հղումը տանում է դեպի հաճախակի տրվող հարցերն ու պատասխանները, որոնք առնչվում են COVID համաճարակի ազդեցությանը կարողությունների զարգացման ծրագրերի վրա։ Կարող եք այցելել եւ ծանոթանալ մանրամասներին։ Staff cost-երը նախատեսված են գործընկեր հաստատությունների աշխատակիցների այն ծախսերի համար, որոնք միտված են ծրագրերի նպատակները իրականացնելուն։ Այդ ծախսերը կատարվում են unit cost-երի հիման վրա եւ unit cost-երը սահմանված են Erasmus+ ծրագրի ուղեցույցում եւ կախված են աշխատակցի տեսակից, այն երկրից, որտեղ որ աշխատում է աշխատակիցը եւ օրերի քանակից, որը ծախսվել է կամ ծախսվելու է ծրագրում աշխատելու համար։ Աշխատակցի տեսակները 4-ն են, մենեջերներ, ովքեր իրականացնում են ծրագրի վարչական կառավարումն ու համակարգումը, հետազոտողներ, ուսուցիչներ, վերապատրաստողներ, ովքեր իրականացնում են ուսումնական ծրագրերի, վերապատրաստման ծրագրերի, դասընթացների մշակում եւ ուսուցում, վարչական անձնակազմ կամ տեխնիկական անձնակազմ, ովքեր իրականացնում են տեխնիկական առաջադրանքներ, ինչպիսիք են հաշվապահությունը, թարգմանչական գործողությունները եւ այլն, եւ ուրեմն վարչական անձնակազմ, ովքեր լուծում են վարչական խնդիրներ, ինչպիսիք են օրինակ քարտուղարական պարտականությունները։ Ծրագրում կիրառվող աշխատակցի տեսակը կախված պետք է լինի այն գործողությունից, որ աշխատակիցը իրականացնելու է ծրագրի շրջանակներում, այլ ոչ թե իր ունեցած պաշտոնից կամ դերից իր մայր հաստատությունում։ Աշխատանքային օրերը յուրաքանչյուր աշխատակցի համար չեն կարող գերազանցել 20 օրը ամսեկան եւ 240 օրը տարեկան։ Կանխիկ վճարումներ կատարելը արգելված է եւ անհատական մասնավոր բանկային հաշիվների օգտագործումը եւս չի թույլատրվում։ Ինստիտուցիոնալ հաշվեհամարի առկայությունը պարտադիր է։ Այստեղ էկրանին բերել եմ օրինակներ մի քանի երկրներից, unit cost-երի, որոնք աշխատակիցների աշխատավարձերի համար են սահմանված։ Հայաստանի դեպքում տեսնում եք, եթե աշխատակցի տեսակը մենեջեր է, ապա նա կարող է օրեկան ստանալ 47 եվրո աշխատավարձ, եթե տեխնիկական աշխատակից է 22 եվրո, կամ եթե օրինակ աշխատակիցը Իտալիայից է եւ իրականացում է վարչական գործունեություն ծրագրում, ապա կարող է օրեկան առավելագույնը 131 եվրո ստանալ որպես աշխատավարձ։ Ճամփորդական եւ կեցության ծախսերը կատարվում են կրկին unit cost-երի հիման վրա եւ աշխատողի եւ շահառու հաստատության միջև պաշտոնական պայմանագրի առկայությունը պարտադիր է։ Unit cost-երը կրկին նշված են Erasmus+ ծրագրի ուղեցույցում եւ հիմնված են ուրեմն հեռավորության վրա, ճամփորդության հեռավորության վրա, ճանապարհածախսերի դեպքում եւ տևողության վրա, կեցության ծախսերի դեպքում, գործակալության նախնական գրավոր թույլտվությունը անհրաժեշտ է, եթե գործողությունները պետք է իրականացվեն ծրագրում չընդգրկված որևէ երկրում։ Դրամաշնորհը ծածկում է, այսինքն ճամփորդական travel cost-երը ծածկում են աշխատակցի երկկողմանի ուղևորությունը, ներառյալ վիզայի վճարները, ճանապարհորդական ապահովագրությունը, տոմսերի չեղարկման հետ կապված ծախսերը, կեցության ուրեմն ծախսերը հոգում են ապրուստի կեցության, տեղական եւ հասարակական տրանսպորտից օգտվելու ծախսերը։ Աշխատակիցների համար ճանապարհորդության առավելագույն տևողությունը կարող է լինել 3 ամիս, եթե իրականացվելու են կազմակերպչական գործողություններ, ինչպիսիք են համակարգման հանդիպումները, արտաքին գնահատման հետ կապված գործողությունները, ապա ճամփորդությունը կարող է տևել առավելագույնը 1 շաբաթ։ Ուսանողների համար ճամփորդության տևողությունը կարող է լինել նվազագույնը 2 շաբաթ եւ առավելագույնը 3 ամիս։ Օրինակ, եթե անհատը Երևանից պետք է մեկնի Հռոմ եւ մասնակցի որևէ գործողության այնտեղ, ապա համակարգող համալսարանը օգտագործելով distance calculator-ը, ճանապարհորդության հաշվիչը, պետք է հաշվարկի, թե միակողմանի ճանապարհը, հեռավորությունը ինչպիսին կլինի Երևանից դեպի Հռոմ, եւ եթե հաշվարկեք, կտեսնեք, որ 2600-ից ավել կիլոմետր է կազմում, եւ եթե տեսնենք սանդղակը unit cost-երի համար նախատեսված, ապա
2000-ից 2999 կիլոմետրերի դեպքում յուրաքանչյուր անհատ կարող է ստանալ առավելագույնը 360 եվրո իր երկկողմանի ճանապարհորդական ծախսերը հոգալու համար։ Եթե մեկնման վայրը տարբերվում է մայր հաստատության քաղաքից, ապա գործադիր գործակալության նախնական թույլտվությունը պարտադիր է։ Աշխատակիցների համար կիրառվելիք unit cost-երը կեցության ծախսերի համար տարբերվում են ուսանողներից։ Ես սլայդում ներկայացրել եմ աշխատակիցների համար աղյուսակը։ Ուրեմն, եթե աշխատակցի գործունեության, մինչև աշխատակցի գործունեության 14-րդ օրը աշխատակիցը կարող է օրական 120 եվրո ստանալ առավելագույնը իր կեցության ծախսերը հոգալու համար, եթե օրերի քանակը 15-ից 60-ն են, ապա 70 եվրո կրկին ծախսերը հոգալու համար, եւ եթե 61-ից 90 օր տևի իր շարժունությունը ճամփորդությունը, ապա օրական առավելագույնը 50 եվրո կարող է ստանալ։ Ուսանողների դեպքում մինչև գործունեության 14-րդ օրը յուրաքանչյուր ուսանող կարող է ստանալ առավելագույնը 55 եվրո իր կեցության ծախսերը հոգալու համար, եւ եթե օրերի քանակը 15-ից 90 օրերի միջև է, ապա օրական 40 եվրո։ Ֆինանսական գնահատման եւ աուդիտի համար շահառուները պետք է պահեն ծրագրի օժանդակ փաստաթղթերը։ Staff cost-երի դեպքում իհարկե առաջնայինը դա աշխատանքային պայմանագիրն է։ Երկրորդը դա joint declaration կամ համատեղ հայտարարագիրը, որը պետք է ստորագրվի աշխատակցի կողմից եւ հաստատվի բուհի տեղական պատասխանատուի կողմից, կլինի դա դեկան կամ ռեկտոր։ Timesheet-երը պետք է պահվեն անպայման, որոնք նկարագրում են աշխատակցի ծանրաբեռնվածությունը եւ կրկին պետք է ստորագրվի աշխատակցի կողմից եւ ուրեմն իր գործատուի կողմից։ Լրացուցիչ օժանդակ փաստաթղթեր կարող են լինել օրակարգերը, ծրագրի ուրեմն մասնակցության ցանկերը, ստորագրության թերթիկները, ճամփորդական ծախսերի դեպքում առաջին հերթին խորհուրդ ենք տալիս անպայման պահել անհատական ճանապարհորդական զեկույցը, individual travel report-ը, որը պետք է ստորագրվի յուրաքանչյուր ճամփորդությանը մասնակցած յուրաքանչյուր անձի կողմից անմիջապես ճամփորդությունից հետո եւ ուղարկվի համակարգող համալսարանին։ Այլ օժանդակ փաստաթղթերից են ավիատոմսերը, նստեցման կտրոնները, հաշիվ ապրանքագրերը, կրկին օրակարգերը, ուրեմն հանդիպումների արձանագրությունները, մասնակցության ցանկերը եւ իհարկե շոշափելի արդյունքները եւ պրոդուկտները։ Եվ կրկին հիշեցնում եմ, որ կանխիկ վճարումներ կատարելը արգելվում է եւ անհատական մասնավոր բանկային հաշիվների կիրառումը եւս ինստիտուցիոնալ հաշվեհամարների առկայությունը պարտադիր է։ Եվ հնարավոր աուդիտի համար խնդրում ենք բոլոր ծրագրերին պահել իրենց փաստաթղթերը օրիգինալ օրինակներով ծրագրի ավարտից 5 տարվա ընթացքում։ Սարքավորումները նախատեսված են բացառապես գործընկեր երկրների բարձրագույն ուսումնական հաստատությունների համար, դրանք պետք է ձեռք բերվեն ծրագրի հենց սկզբում եւ ամենաուշը ծրագրի ավարտից 12 ամիս առաջ, ոչ մի դեպքում չի կարելի գնել սարքավորում ծրագրային երկրների որևէ հաստատության կամ գործընկեր երկրների ոչ բուհերի համար։ Գործընկեր երկրների սարքավորումները պետք է գույքագրվեն այն հաստատություններում, որտեղ իրենք տեղադրվելու են, եւ այդ հաստատությունները պետք է դառնան սարքավորումների միանձնյա սեփականատերը, եւ այն սարքավորումները, որոնք ձեռք կբերվեն Erasmus+ կարողությունների զարգացման ծրագրի շրջանակներում, պետք է կրեն Erasmus+ ֆինանսավորումը հավաստող պիտակներ։ Հայտով չնախատեսված սարքավորումների ձեռքբերումը կամ գնումների հետաձգումը պետք է համաձայնեցնել գործադիր գործակալության հետ եւ նախապես ստանալ գրավոր թույլտվությունը։ Եթե բյուջեն կա ավելցուկ եւ շահառուները ցանկանում են ձեռք բերել լրացուցիչ սարքավորումներ, կրկին գործադիր գործակալության նախնական գրավոր թույլտվությունը պարտադիր է, բայց հիշեցնում եմ, որ խնայողությունները դեռևս նոր սարքավորումների գնման հիմնավորում չեն։ Ենթապայմանագրերը նախատեսված են այն գործողությունների համար, որոնք չեն կարող իրականացվել կոնսորցիումի հաստատությունների կողմից։ Ծրագրի նպատակներին հասնելու համար իհարկե անհրաժեշտ է բոլոր հմտություններն ու կարողությունները հավաքել կոնսորցիումի մեջ եւ subcontracting-ով արգելվում է
կառավարման հետ կապված առաջադրանքներ իրականացնել, կարող եք իրականացնել այնպիսի ծառայություններից օգտվել, օրինակ ինչպիսիք են արտաքին գնահատումը, աուդիտը, ՏՏ դասընթացների կամ լեզվի դասընթացների անցկացումը, տպագրման, հրատարակման եւ տեղեկատվության տարածման հետ կապված գործողությունները, թարգմանչության ծառայությունները, վեբ դիզայնը, բայց իհարկե այս նշված գործողություններից մեծ մասը կարելի է նաև իրականացնել կոնսորցիումի կարողությունների վրա հույս դնելով եւ այս կարողությունների զարգացման այս մրցույթի շրջանակներում հաղթած ծրագրերին կարևորագույն մեր նորությունը այն է, որ նույնիսկ եթե ծրագրով նախատեսված է ենթապայմանագրերի կիրառումը կամ նույնիսկ եթե նախատեսված չէ առավել եւս պետք է անպայման գործադիր գործակալության նախնական գրավոր թույլտվությունը այս ծառայությունից օգտվելու համար։ Եվ ֆինանսական գնահատման կամ աուդիտի համար շահառուները պետք է կրկին պահեն հետևյալ օժանդակ փաստաթղթերը, սարքավորումների դեպքում հաշիվ ապրանքագրերը, բանկից քաղվածքները, գույքագրման փաստաթղթերը, լուսանկարները սարքավորումների Erasmus Plus ֆինանսավորման պիտակներով, գնառաչարկներ 3 տարբեր մատակարարներից։ Ենթապայմանագրերի դեպքում կրկին հաշիվ ապրանքագրերը, բանկային քաղվածքները, ենթապայմանագրերը ինքնին եւ կրկին 3 գնառաչարկներ տարբեր մատակարարներից։ Ենթապայմանագրով ծառայություններ մատուցող անձի ճանապարհորդական գործունեության դեպքում պետք է պահվեն ուրեմն ավիատոմսերը, նստեցման կտրոնները, հաշիվ ապրանքագրերը եւ շոշափելի արդյունքները։ Հնարավոր աուդիտի համար կրկին խորհուրդ ենք տալիս պահել այս բոլոր փաստաթղթերը ծրագրի ավարտից 5 տարվա ընթացքում։ Եթե պայմանագրի արժեքը ավել է 25,000 եվրոից եւ պակաս է 144,000 եվրոից, ապա տենդերի կիրառումը պարտադիր է, իսկ եթե ավել է 144,000 եվրոից, ապա կարող եք կիրառել ազգային օրենսդրությունը, բայց միևնույն ժամանակ գործադիր գործակալությունը խորհուրդ է տալիս, որ ամեն դեպքում կիրառվի տենդերի եւ մրցույթի հայտարարման գործընթացը։ Խնդրում ենք հաշվի առնել, որ գործընկեր հաստատությունները չեն կարող մասնատել սարքավորումների գնումը տենդերից խուսափելու համար։ Գործակալությունը ակնկալում է, որ սարքավորումների գնման մրցույթի ընթացակարգը իրականացվեն գործընկեր երկրներում, քանի որ եվրոպական երկրներում այդ գործընթացները բավականին աշխատատար են։ Բացի այդ, ծրագրի նպատակն է ոչ միայն զարգացնել բուհերի կարողությունները ուսումնական ծրագրերի մշակման ուղղությամբ, այլ նաև այլ վարչական պլանավորման ուղղությամբ։ Գնումները նույնպես պետք է իրականացվեն գործընկեր երկրներում, քանի որ դրամաշնորհները նպատակաուղղված են գործընկեր երկրների զարգացմանը, ներառյալ նրանց նաև տնտեսական աճին, եւ երբ գործընկեր երկրներում սարքավորումները ավելի թանկ են, ապա ծրագրային երկրներում սարքավորումների գնումը կարող է որպես տարբերակ դիտարկվել։ Գործակալությունը, սա նորույթ է, գործակալությունը խորհուրդ է տալիս սարքավորումների գրման պարագայում հայտարարել համատեղ տենդեր, մասնավորապես այն իրավիճակում, երբ համալսարանների մեծ մասը պետք է ձեռք բերեն նույն սարքավորումները եւ Եվրոպական հանձնաժողովի ֆինանսական շահագրգռվածությունն է ապահովել ծախսարդյունավետ մոտեցում։ Կրկին հիշեցնում եմ, որ խնայողությունները չեն արդարացնում նոր սարքավորումների գնումը եւ եթե կկարողանաք պատշաճ կերպով հիմնավորել, ապա միայն գործադիր գործակալության գրավոր թույլտվությամբ կարող եք կատարել լրացուցիչ գնումներ սարքավորումների համար, եթե ունեք խնայողություններ։ 2020 թվականի առաջարկների ներկայացման մրցույթի շրջանակներում սահմանվել են 2 հաշվետու ժամանակահատվածներ, առաջին ամսից մինչև 21-րդ ամիսը, երկրորդը 22-րդ ամսից մինչև 36-րդ ամիսը։ Առաջին հաշվետու ժամանակաշրջանի ավարտից հետո 2 ամսվա ընթացքում պետք է մշակվի progress report-ը, ծրագրի առաջընթացը նկարագրող զեկույցը, եւ ծրագրի ավարտից 2 ամսվա ընթացքում պետք է մշակվի final report-ը, ամփոփիչ զեկույցը։ Դրամաշնորհի պայմանագիրն ուժի մեջ մտնելուց հետո
համակարգող հաստատությունը կստանա 50% նախաֆինանսավորումը։ Երկրորդ նախաֆինանսավորումը կախված կլինի արդյոք առաջին նախաֆինանսավորման 70% հատվածն է ծախսվել, թե ոչ, եթե այո, ապա 40% փոխանցում կիրականացվի, եթե 70%-ից ցածր է, ապա 40%-ից ցածր օգտագործված գումարի եւ 70%-ի տարբերությամբ։ Սա նորույթ է 20 թվականի կարողությունների զարգացման ծրագրերի համար, սահմանվել են երկու տարբեր փոխարժեքներ, եթե շահառու հաստատության բանկային հաշիվները եւ փոխանցումները եվրոյով չեն։ Առաջին հաշվետու ժամանակաշրջանի համար պետք է օգտագործվի առաջինից 21-րդ ամիսների միջին փոխարժեքը, երկրորդ հաշվետու ժամանակաշրջանի համար 22-ից 36-րդ ամիսների միջև ընկած միջին փոխարժեքը։ Ուրեմն փոխարժեքի կորուստները ցավոք կրելու են համապատասխան գործընկերները։ Մեկ այլ նորույթ այս մրցույթի շրջանակներում աուդիտի վկայականի պարտադիր ձեռքբերման կանոնի մեջ է փոփոխություն իրականացվել։ Աուդիտի վկայական կպահանջվի այն գործընկեր հաստատությունից, ում իրական ծախսերը կգերազանցեն 60,000 եվրոն, այդ դեպքում նոր կպահանջվի աուդիտի վկայական։ Մի փոքր հստակեցումներ դեռևս պետք է իրականացվեն, մենք այսօր տեղեկացանք գործադիր գործակալությունից, որ հաշվի են առնվելու վերջնական ծախսերի հաշվարկից հետո գոյացած բյուջեն, բայց այն դեպքում թե համատեղ տենդեր կհայտարարվի, որ պարտնյոր գործընկերը կարիք կունենա աուդիտի սերտիֆիկատ ներկայացնելու, արդեն այդ պարզաբանումները պետք է դեռևս ստանանք գործակալությունից, եթե Բելենը հանդիպման ավարտին այստեղ լինի, գուցե մեկ-երկու խոսքով ավելի այս նորության մասին։ Կրկին, եթե հարցեր, կասկածներ, խորհրդի կարիք ունենաք, համակարգող համալսարանը կարող է ուղղակիորեն կապվել ծրագրի պատասխանատուին, որը կցված է յուրաքանչյուր կարողությունների զարգացման ծրագրի։ Ծրագրային թիմերը կարող են ապավինել գործընկեր երկրներում տեղակայված ազգային գործակալությունների օգնության եւ աջակցության վրա եւ վերջում տրված է հղում, որը 2020 թվականի առաջարկների մրցույթի շահառուների համար է նախատեսված եւ այնտեղ հավաքված են ուղեցույցներ, հաշվետվության եւ պայմանագրային փաստաթղթեր, որոնք մշակվել են գործադիր գործակալության կողմից եւ կարող եք ներբեռնել եւ օգտագործել ծրագրի իրականացման ընթացքում։ Շնորհակալություն, սիրով պատրաստ եմ պատասխանելու ձեր հարցերին։ Եթե ունեք հարցեր, խնդրում եմ բարձրացրեք ձեր ձեռքերը, որպեսզի տեսանելի լինի եւ կարողանանք ձեզ տեղափոխել հարցերի տրման դաշտ։ Տեսնում եմ Վարազդատ Հովհաննիսյան եւ Հասմիկ Բերդիկյան։ Ահա, Վարազդատ, սիրով լսում ենք ձեր հարցը։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր պրեզենտացիա եւ նորությունների հետ կապված։ Իմ հարցը երևի թե հիմա այսպեսին է, ուրեմն մենք կարող ենք գույքը ձեռք բերել ոչ ազգային օրենսդրությամբ, այլ Եվրոմիության այդ գնման ընթացակարգերով, ասեմ ինչու, որովհետև մենք պատրաստվում ենք ձեռք բերել գույք, որ շատ սպეციფիկ է, յուրահատուկ, ինֆորմացիոն տեխնոլոգիաներին վերաբերվող, ախոմետր կամ 3D սկաներ, որոշակի ֆունկցիոնալ եւ այլն, կամ դրոն։ Հիմա այս տեսանկյունից մենք գիտենք, որ աշխարհում 3-4 ընկերություն են, որ իրենց արտադրանք ունեն, բայց երբ որ մենք հայտարարենք մրցույթ եւ դա բաց մրցույթ լինի, ինչպես մեր օրենքն է պահանջում, մենք այդ դեպքում որակյալ ապրանք չենք ստանա, մեզ կբերեն շատ էժան, չինական կամ թեկուզ ռուսական կամ այլ տեղերից կհավաքեն մի բան, ու դա չի բավարարի մեր պահանջներին եւ իհարկե նաեւ ծրագրի պահանջներին։ Բայց մենք կոնկրետ գիտենք կամպանիաներ, ովքեր դա լուրջ այդ սարքերը բերում են, եթե մենք այդ 3 որակյալ հարցումների տեսքով ստանանք այդ առաջարկները վերլուծենք, դա ավելի հեշտ կլինի եւ ավելի վստահ կլինենք որակյալ ապրանք կունենանք։ Այ թույլատրվում է մեզ իրականացնել մրցույթը, եթե 25-ից այդ 144-ի մեջ է, նախ այդ տեսքով, եւ երկրորդ մրցույթին մասնակցելուց մենք սովորաբար մի քանի համալսարաններ ենք,
եւ ցանկալի կլինի կենտրոնացված դա անել, որովհետեւ ընդհանուր ծրագրային խնդիրներ ենք լուծում եւ ընդհանուր ցանկալի կլինի նույն ապրանքը մատակարարողի հետ գործ ունենալ եւ իհարկե այդ դեպքում մենք ունենանք մեկ հարկազատման գործընթաց, մեկ գնման գործընթաց եւ այդ բյուրոկրատական այդ ահագին մասերից զերծ կլինի մեր պրոյեկտը։ Սովորաբար ասում են համալսարանները հակված չեն, ասում են ավելորդ աուդիտ, ավելորդ գլխացավանք, հարկային ստուգումներ եւ այլն եւ անում են գնումների ընթացակարգով, սա էլ ընդունելի է, այնպես չի որ մենք դեմ ենք, ուղղակի եթե օֆիցիալ ինչ-որ նամակի տեսքով, քանի որ մեր միջազգային համաձայնագիր է Եվրոմիության հետ եւ այդտեղի օրենքները վեր են կանգնած ազգային օրենսդրությունից, մեզ ինչ-որ նման գրություն լինի, ապա մենք ազատ կշարժվենք ոնց որ թույլատրվում ավելի ճիշտ կստացվի։ Շնորհակալություն։ Հասկացա հարցը Վարազդատ ջան, ցավոք նման գրություն գործակալությունը ձեզ չի կարող տալ, դուք պարտավոր եք անցնել այդ ընթացակարգով եւ ձեռք բերել 3 առաջարկներ, բայց եթե ունենաք պատշաճ հիմնավորում, օրինակ առաջարկ լինի, որը չի համապատասխանում, 3 առաջարկն էլ չհամապատասխանի ձեր կարիքներին, մեկ անգամ էլ իրականացնեք տենդեր, ապա case by case այդպես է ասում գործակալությունը, այդ օրինակների վրա հնարավոր է դիմեք գործակալությանը, ներկայացնեք իրավիճակը, կցեք փաստաթղթերը եւ առաջարկները, որոնք եկել են եւ հայցեք հնարավորություն ուղղակիորեն գնելու այն ուրեմն մատակարարից, որը ձեր կարիքներին համապատասխան սարքավորումների առաջարկում, բայց այդ ընթացակարգերով կներեք ընդհատեմ, շատ կներեք, այստեղ շատ սկզբունքային է, գնումները մեր ՀՀ գնման ընթացակարգերով օրենսդրությամբ, սրա մասին է խոսքը, որովհետեւ այդ դեպքում ինքը գնում է պետական գնումների ընթացակարգով, դա առանձին օրենսդրություն է, այնտեղ հաղթում է միայն էժան տվողը ու կապ չունի, ու որակյալը, որակյալ չի եւ այլն։ Եվ դա մեկ այլ ընթացակարգ է։ Այն ինչ որ դուք ասում եք 3 հատ հարցումով եւ այլ, դա մենք չենք կիրառում սովորաբար, դա այլ, օրինակ հիմա համաշխարհային բանկի պրոյեկտ ունենք, հենց այս ընթացակարգով կիրառվում է, որտեղ համաշխարհային բանկը նախ պարտադրում է, երկրորդն էլ մեր կառավարության հետ այդ համաձայնագիրը կա, նման խնդիր չի առաջացնում։ Բայց կոնկրետ այս դեպքում, եթե մենք դա անենք, բուհերը այդ փորձառությունը դեռ չունեն եւ իրենք հաստատ անելու են ազգային օրենսդրությամբ, այդ 3 հոգու չեն դիմելու։ Իրենք դնելու են իրենց գնման պլաններով, իրականացնելու են գնումներ, ով ասեք կմասնակցի, կներկայացնեն եւ այնտեղ հիմնական կրիտերիան դա էժան գինն է։ Ու դրա համար այստեղ 2 տարբեր մոտեցում է, կամ անում ենք այդ 3 հարցումներով այն գայդով, ինչ որ կա Եվրոմիության այս մեր կարգերի մեջ, ինչպես գնումներ անել, կամ մեր ազգային օրենսդրությամբ իրականացնել, որի դեպքում ես նշեցի այդ իհայտ եկող խնդիրները։ Շնորհակալություն։ Հիմա փոխանցեմ խոսքս Բելենին, ինքը լսեց ձեր հարցը եւ ավելի ճիշտ կարձագանքի։ Belen, please. Yes, but of course, thank you, but I missed part of the translation. So Annie, maybe, or you, or the translator, I'm very sorry. If you provide your information. Actually, so the last part of the question, the last question, I could not hear the translation. Maybe Annie, can you clarify what you want me to intervene? What you want me to reply? Varastat had a question concerning the tender procedures. Yes. He said that sometimes they need an authorization from the agency to buy equipment directly from the manufacturers they need, because those types of equipment are usually limited and only a certain number of manufacturers produce them. Maybe if I'm correct, Varasat, you could yourself. Yes. Mm-hmm. Sorry, the issue is not that. Actually, in Armenia, we have a procurement legislation to buy some equipment. Yes. This is national legislation where the main criteria of selecting the company is low price.
In other hand, this is open and without, but in our case, in our EU projects, we know that at least we need 3 price Quotations. Yes. Quotations. So in our case, because we are going to buy some equipment that is specific, we know that, for example, we need to buy tachometer and geodetic equipment that we know in the world there are 3 or 4 big companies. They are providing very quality, etc., etc. And we can write them letter asking prices, etc., etc. But in our legislation, we don't allow to do in that way. We should go to our national legislation way. Where this open, we can just, there is an online procurement procedure, and you can sit and wait when someone will provide you low price. It doesn't matter the quality is there or not. The question is, can we implement this procurement procedure providing by your guides, by EU guides, etc.? Is it? Yes, I mean, you have to respect, first of all, the national legislation, but I'm not sure if the national legislation obliges you to use this procedure for whatever amount. So if you are outside the amounts of the compulsory Armenian procedure, then you can use the European, the one that we are providing. You understand what I mean? So first of all, you have to respect the rules that are available in your country. But if you are, for instance, if the Armenian law says that you have to launch a procedure for purchases higher than 20,000, if you buy lower than 20,000, then you can use our approach. No, is this a reply to your question or not? Because I'm not very sure that I understand all the details. Oh, okay. So sometimes what we try to do is to be complementary to the national rules, not opposite. So, but whenever there is an opposition somewhere, you should follow the national rules first. Okay. Okay. I think it's a pity, is my own perception. It's a pity that any rule can oblige you to buy whatever is cheap. Because what we oblige people is to look for the best use of the money, which is not always the cheapest option. And there is a factor where quality intervenes. So it's a matter of cost efficiency. The cheapest product will not always be the most efficient for your project, for your aims. Thank you, Belen. We have another question from Hasmik Bertikyan. Hasmik, please. Լսվում է։ Այո։ Շնորհակալություն պրեզենտացիաների համար, շատ ինֆորմատիվ էր, Անի ջան, իմ հարցը Ստավքոստին է վերաբերվում, այդ որ չի կարող գերազանցել 20 օրը, չէ՞, մի ամսվա մեջ յուրաքանչյուր աշխատակցի, ինձ հետաքրքիր է այդ յուրաքանչյուր ծրագրի համար, եթե մի աշխատակիցը մեկից ավելի ծրագրերում են գրկված, կներեք, դա ասենք երկու ծրագրեր միասին 20 օրը չի կարող գերազանցել, թե յուրաքանչյուր ծրագրի համար 20 օրը չի կարող։ Յուրաքանչյուր ծրագրի համար է նախատեսված։ Անկախ այլ ծրագրերի քանակից, որոնցում ներգրաված եք, յուրաքանչյուր ծրագրի համար։ Իսկ մեկ ծրագրի ներսում ամսական առավելագույնը 20 օր կարող եք աշխատել։ Իհարկե, եթե համընկնում են գործառույթները տարբեր ծրագրերում, բայց դա հազվադեպ է լինում, միայն այդ դեպքերում։ Եղավ, շատ շնորհակալություն, դա էի ուզում։ Խնդրեմ, այլ հարցեր կան, կարող եք կրկին բարձրացնել ձեր ձեռքերը եւ կարող եք տալ ձեր հարցերը։ I would like to intervene, Annie, because in fact the agency is carrying out also horizontal checks of people that appears regularly in different projects. It is not possible that if you are working in 3 or 4 projects, you declare 20 days per month for 3 or 4 projects, because this would mean that you are working 400%
in addition to your regular work. So in these cases, and we have spotted some cases, we have been in touch with the institutions, and we have decided to cut this staff cost from the different projects. We have a lot of recurrent applicants and recurrent consortiums, and unfortunately recurrent people, and this is something we want to avoid. This is something that is also related to what I said about the impact at the beginning. The impact in an institution is not achieved if the 3 projects in which this institution is involved are benefiting only 1 or 2 or 3 staff members. So the idea is that the work is spread within the teams and more people is involved. And so this will mean that no one should have to declare more than 20 days overall, including all the projects. Thank you, Belen, for the clarification. Hasmik, did you get the answer? Yes, thank you. Are there any more questions, remarks, or comments? I wanted to add something regarding the audit certificate, because as you know, as Annie explained during her intervention, we still don't have the news exactly how this is going to be implemented, because there are changes, and the changes are not done by the agency. These are done at the horizontal level by the European Commission, at the Director General for Budget. They will provide more information later on. So we will publish the template of the audit certificate in the instructions in the beneficiaries space. For the time being, the information we have, and this is the most updated information, is that the budget that will be taken into account to know about this 60,000, which partner is exceeding the 60,000, is not at the level of the application budget, which this is the information that we disseminated before, but apparently it will be taken into account the final amount that each partner has paid or has benefit, let's say. So because it concerns mainly, in your case, it concerns mainly equipment. An example would be if one partner buys equipment for 40,000 and another partner buys equipment for 20,000, no one needs to provide an audit certificate. If the partners have a joint tender, what we recommend, and I insist that this should really be the case for all your projects, if you get together and do a joint tender, but the invoices are sent independently from the service provider to each of the partners, and this happened, I mean, joint tendering does not mean joint invoicing. So it can be a joint tender and then separate invoice to the different partners. Then again, if the invoices are lower than 60,000, no one needs an audit certificate. If you do a common tender, a joint tender, but the invoice is paid just by one partner, and this happens sometimes very often in order to avoid exchange losses, is the coordinator that makes the payment to the service provider. So there's one tender and there's one invoice, and the coordinator pays the invoice directly to the provider, even if the coordinator is in Europe. Then the amount will be higher than 60,000, and then the audit certificate will be requested for this partner that made the whole payment. Okay, so this is the information we have for the time being. I just wanted to add some examples to what Annie explained during the explanation. It's better that you foresee some subcontracting costs for this audit certificate in case some of your partners will need it, but I think there's also a way to avoid this audit certificate just by doing a joint tendering, but providing the partners each with their invoice. Thank you.
Շնորհակալություն, եթե այլևս հարցեր չկան, եզրափակենք մեր այսօրվա հանդիպումը, սիրով բոլորիդ կսպասենք վաղը, եթե չեք գրանցվել հենց վաղվա օրվա համար նախատեսված գրանցմանը, ապա կարող եք օրակարգում նշված հղումով կրկին այցելել գրանցման էջ, նշել ամսի 18-ը և կրկին գրանցվել, որպեսզի կարողանաք ստանալ ձեր անհատական Zoom հղումը և միանալ վաղվա հանդիպմանը։ Շնորհակալություն և մինչ հանդիպում վաղը, եթե կոլեգաս ունենա հավելումներ, խնդրեմ։ Չէ, ես էլ եմ միանում շնորհակալություններին, շատ մեծահոգի եւ ջերմ մաղթանքներ եւ շնորհակալություններ ստացանք չաթում, անչափ շնորհակալ ենք, փորձել ենք մաքսիմալ ձեզ համար բարձեցնել եւ հեշտացնել այս ամբողջ գործընթացը եւ հաջողություն ենք մաղթում, կհանդիպենք վաղը։ And thank you to our international colleagues and Belen especially in particular for being with us and supporting us and helping us out with difficult situations and questions. That was very, very valuable. And finally, special thanks also to the interpreter, who I think is squeezed like a lemon now, but he's strong and he's doing his job really well. Yeah. Thank you very much and lots of success to all of you. Thank you. Thank you. Thank you. We enjoyed it. Thank you. Thank you. Bye. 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 See you tomorrow. Goodbye. See you See you tomorrow. tomorrow.